Ամանորյա ամենաթեժ ակցիաները ծիածան խանութ սրահում։ Առաջին անգամ մեր խանութում ձեզ անդրաժեշտ նվերը ընտրում եք դուք։ Մինչև դեկտեմբերի 31-ը էլեկտրատեխնիկա և շինանյութի բաժիններից կատարեք 100-ից 200 000 դրամի գնումներ և ընտրեք ձեզ անդրաժեշտ նվերը 15,000 դրամի շրջանակներում։ 300,000 դրամից ավել գնումներ կատարելիս ձեզ համար նվեր ընտրեք 35,000 դրամի։ Նվերների ընտրության հարցում ունեք լայն հնարավորություն. արթուք, մսաղած, փոշեկուլ, ցանկացած էլեկտրատեխնիկա, որը ձեզ անհրաժեշտ է, ընտրում եք դուք, նվիրում ենք մենք։ Նվերները կստանաք և ապառիկ և կանխիկ գնումների դեպքում։ Հասցեն քաղաք Գորիս, Կուսանաշոտի 32։